Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ան Սիմոնյան, ձեր ելույթի մեջ ասեցիք, եկեք քննարկենք, կողմ եմ, օրը, ժամը, տեղը ասեք, քննարկենք, ուզում եք բաց, ուզում եք փակ, ցանկալի իհարկե բաց, բայց ասեցիք, ուզում եք քննարկենք, հարցեր, պատասխանը դրական է, այո, ուզում ենք, եկեք ասեք, ոնց քննարկենք, քննարկենք։ Հիմա հետաքրքիր արտահայտությունը ինչ է, պարոն Վանիսյանը ելույթում ասում, ստորագրելու արդյունքում Արցախը հաթափվեց։ Պաստորեն Արցախը հայտարարվեց ոչ թե Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանական էթնիկ զտման եւ զինված կոնֆլիկտի արդյունքում, այլ Արցախը հայտարարվեց, որովհետեւ ստորագրվել է մի հաթուղթ, որը ոչ պարոն Օվանիսյանն է տեսել, ոչ էլ ուրիշ մեկն է տեսել։ Հասկանում եք, չոր մենակ Ադրբեջանն է ասում, որ չի եղել էթնիկ զտում։ Իրանք են դուրս եկել, մեկ էլ դուք նոր ասացեք եւ ձեր իշխանության մյուս ներկայացուցիչները։ Եվ էլի մի թես կարճ ասեմ, որ ասում են յուղը վրան զենքերը հանձնեցիք։ Սկզբից Սամվել Բաբանը դրա մասին խոսեց, այնուհետև Արցախի ղեկավարության էլ ներկայացուցիչներ, ստեղից որևէ հակաճառում չեղավ, ժամանակին դա գաղտնի էր պահվում, այն բանից հետո էլ ստորագրվեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը արդեն, որևէ մեկի համար գաղտնիք չի։ Պաշտպանության բանակը ենթարկվում էր Հայաստանի իշխանությունների։ Եթե չէ, դիմեք Սամվել Բաբանին, դատի տվեք, ասեք սենց, այլապես իզ մի հատ բացատրեք, բա եթե չէր ենթարկում Հայաստանի իշխանությունը, ինչպես եղավ, որ նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանը թուղթ ստորագրում, ասում է, քարվաճառից պետք է զորքերը դուրս գան, Իրան չի ենթարկող զորքեր, հետո ասես, մի հատ էլ հրամայեք, թող թուղթ ստորագրի, որ Իսրայելը Գազայի հատվածից դուրս գա։ Դրա անբնական է, չէ՞, մարդը հրաման է տալիս, պայմանավորվածություն է պարտավորություն ստանձնում, միայն այն ուժերի նկատմամբ, ում ինքնավերահսկում, այլապես էլի եմ ասում, թող նա թուղթ ստորագրի Գազայից, ասեք, թող Իսրայելը դուրս գա։ Նույնն է, նույն տրամաբանությունն է, Իսրայելն է ձեզ, ցախալն է ձեզ չի ենթարկվում, նույն տրամաբանությամբ, ինչ որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակ։ Շնորհակալություն։